Շարունակվում է բարև երկիր տեղեկատվական ծրագիրը երկիր մեդիայի ուղիղ եթերում եւ ինչպես եք տեղեկացրել էինք այս պահին մենք ունենք հնարավորություն մեր հյուրի հետ ներկայացնելու երեխան պետք է ապրի ընտանիքում նախագիծը Արշավը եւ այդ առիթով տաղավարում այս պահին ուզում ենք ողջունել Հայաստանի հոգեբանների ասոցիացիայի նախագահ Ռուբեն Աղուզյանին բարև ձեզ բարև ձեզ եւ իհարկե մեզ համար եւս սա այսպես մուտանկյուններով պարուված մի նախագիծ է Արշավը քննենք դեզանից պարզաբանել ստանալ ինչերից ներկայացնում երեխան պետք է ապրի ընտանիքում Արշավը Այստեղ ես կարևորում եմ մի քանի հարցեր առաջի հարցը ամենակարևորը դա նաև որ երեխայի նորմալ զարգացման ապահովումը հնարավոր է երբ ընտանիքը լիարժեք է սա է ամենակարևորը դա է ապահովում երեխայի զարգացումը եւ այդ առումով այն ինչ որ պետք է կատարվի դա ապագայի հարց է դա մի շատ լուրջ ծրագիր է որը հետապնդում է նպատակ նաև վերադարձնել հայ ընտանիքի գաղափարը որտեղ որ միշտ եղել են մեծ նշանակություն ունեցող հարցեր կապված երեխայի զարգացման աջելու ուսուցման խնդիրները այս է ամենակարևորը եւ այդ առումով իհարկե շատ կարևոր է որ իրոք յուրաքանչյուր երեխա ունենա լիարժեք ընտանիք այսինքն հայր մայր եւ ստանա նրանց երկուսի կողմից դաստիարակությունը աջակցությունը Այ սա է ամենակարևոր խնդիրը։ Մյուս խնդիրը դա նաև է, որ երբ երեխան ընտանիքում չի լինում, առաջանում են շատ քանակով սոցիալական հարցեր։ Շատ քանակով։ Բավական է ասել, որ կան տվյալներ, որ երեխան անապահով միակողմանի ընտանիքում մեծացածը մի քանի անգամ ավելի հակասոցիալական վարկ է ցուցաբերում քանցե երեխան, որը լիարժեք ընտանիքում է։ Այսինքն տեսեք, մի որևէ երեխա իր հետևից, որը ոչ լիարժեք ընտանիքում է մեծանում, հավանականությունը, որ նա կարող է հակասոցիալական վարկ ցուցաբերել, մեծանում է։ Եվ դրա հետ միատեղ առաջանում են պետության դեմ, հասարակության դեմ, բնակչության դեմ բավականին լուրջ խնդիրներ որը անմիջապես կապված չի այդ ընտանիքի հետ։ Եվ այստեղ պետությունը բավականին մեծ ծախսեր է կրում դրա համար։ Եվ ամենակարևորը դա նա է, որ երեխան, որը մեծանում է ոչ ընտանիքում, շատ հաճախ լիարժեք զարգացում չի ստանում։ Նրանց մոտ ավելի կարող է ագրեսիվությունը դրսևորվել։ Նրանք ունենում են բարդություններ սոցիալական կապերի հաստատման մեջ։ Նրանք ոչ միշտ կարող են ներխուժել հասարակական կյանքի մեջ։ Այդքան առաջանում են բավականին քանակով խնդիրներ։ Եվ այդ խնդիրները ատենցիալներ են ոնց որտե, բայց այդ խնդիրները լուծում են պահանջում։ Դրա համար իհարկե ընտանիքի գաղափարը ամենակարևորն է երեխայի համար։ Մենք չմոռանանք, որ ամեն ինչը պետք է երեխայի համար արվի։ Հասկանալի է։ Այս արշավին ներգրաված են նաև Հայաստանի հոգեբանները, հոգեբանների խումբ է նաև աշխատում, ում հետ են նրանք աշխատում եւ որն է նրանց գործունեության հիմնական ուղղությունը, եթե ցանկացած երեխայի հարցն է, ով մանկատանն է ապրում, նա բնականաբար կասի, որ ես ուզում եմ ապրել ընտանիքում։ Այս դեպքում ում հետ են հոգեբանները աշխատում։ Ասեմ ձեզ, որ հոգեբանների ներխուժումը դա նոր երևույթ է, ընդհանրապես մեր հասարակության մեջ հոգեբանի գաղափարը դա նորույթ է մեզ համար։ Ես կարծում եմ, որ դեռ ոչ բոլորն են պատրաստ այդ նորույթը ընդունելու։ Մենք դեռ սովոր չենք այսպես դիմել հոգեբանի, երբ որ նրա կարիքը կա։ Այն հոգեբանները, որոնք աշխատում են այդ բարդություններ ունեցող ոչ իրենց պատճառով երեխաների հետ, որոնք լքվել են ծնողների կողմից, որոնք կորցրել են ծնողներին, նրանց հետ աշխատում են հոգեբանները բոլոր հատուկ հիմնարկներում հոգեբանների հաստիկներ կան եւ աշխատում են հոգեբանները ես կրկնում եմ դա նորույթ է եւ այդ առումով փորձ ցույց է տալիս որ հոգեբանների դերը շատ մեծ է որովհետեւ հոգեբանները ստանալով հատուկ կրթություն հոգեբանական նրանք տիրապետում են այն ձևերին մեթոդներին որը ավելի թույլատրում է այդ երեխայի մոտի խնդիրներն ու լարվածությունները դա եւ հաղորդակցվելու ունակությունների ձեռբերումն է դա եւ հմտությունների ձևավորումը որը անհրաժեշտ է կյանքին դա եւ ճիշտ պատկերացումն է կյանքի նկատմամբ
Երեխան սկսում է իրական ջերմություն զգալ իրեն նկատմամբ։ Այս սա է հոգեբանը անատական աշխատանքով յուրաքանչյուր երեխայի նկատմամբ հոգետար է լինում։ Հասկանալ է, հայրը մեծամասամբ պատասխանատվությամբ են վերաբերվում ընտանիքին, ընտանիքի գաղափարին, թե երեխաները եւ թե ծնողները։ Բայց երեխան պետք է ապրի ընտանիքում, այս արշավը, որն արդեն մեկնարկել է։ Ինչպես եք պատկերացնում այդ ծրագրի իրականացման ուղիները։ Կարելի է համարել, որ գիշերօթիկ դպրոցների փակումը, միտում կա նաեւ մանկատների փակման, սա ծրագրի իրականացման պարտադիր մեխանիզմ է։ Ոչ, խոսքը գնում է նրա մասին, որ եթե մենք վերցնենք ամենակարևոր, ուզում եմ կրկնել, որ երեխայի համար է արվում, ուրեմն հենց այսօր շատ լավ մտքերը, շատ գեղեցիկ և շատ ճշմարիտ մտքերը, որոնք հիմա արտահայտում են, որ այո, երեխան պետք է ընտանիքում լինի, նրա իրականացումը մոտակա ժամանակներում դեռ իրական չի։ Բայց պետք է քայլը սկսել անել, որպեսզի մի առ ժամանակ հետո դա իրական դառնա։ Ինչպես եք դուք տեսնում այդ։ Ես դա տեսնում եմ առաջի հերթին մեր բնակչության մոտ գիտակցության զարգացման ճանապարհով։ Ավելի լայն, դուք ասեցիք, պատասխանատու են, ես ձեզ հետ այնքան էլ համամիտ չեմ, որ պատասխանատու են։ Բայց ամասամբ ես ասացի։ Գիտեք, բանը նրանումն է, որ այդ պատասխանատվության մեջ շատ հաճախ սովորույթներն են աշխատում, ոչ թե իրական պատասխանատվությունը, որովհետև փորձը ցույց է տալիս, որ ոչ բոլոր երեխաներն են պլանավորված և ցանկալի։ Նույնիսկ այն ընտանիքները, որտեղ կան և հայրը, և մայրը, ոչ միշտ է, որ երեխան սիրո մթնոլորտի մեջ է մեծանում։ Շատ հաճախ երեխաները խանգարի չանգամանք են։ Դրա համար երեխաները շատ հաճախ տատիկներ ու պապիկների մոտ են մեծանում։ Այնպես որ այստեղ շատ դուրս պրոբլեմն է ծնողների ինստիտուտը, շատ դուրս պրոբլեմ է։ Այս տեսանկյունից պատասխանատվության հարցը, ես կարծում եմ, որ պատասխանատվության գործոններից ամենակարևորը սոցիալական պատասխանատվության հարցն է, հասարակական պատասխանատվության հարցն է։ Ոչ թե ես ասեմ, ես հայ եմ, հայկական ընտանիքում, այսպես ասած, ընդունված է, որ պետք է երեխայի նկատմամբ ուշադիր լինել, ես ցուցադրական ցույց եմ տալիս, եւ այդպես ընտանիքներ բավականին քանակով կա, տնտեսապես ապահովում են երեխային։ Բայց վերջի հարցնում ես երեխայի հետ, երբ ես վերջի անգամ նստել խոսել, մեկ էլ սկսում է հիշել, թե երբ է նստել երեխայի հետ խոսել։ Տեսեք, ուրեմն այստեղ խնդիրը ոչ միայն կապված է նրա հետ, որ անել երեխային ներգրավել ընտանիքի մեջ նաև, որոնք կորցրել են կամ ծնողազուրկ են, այլ նաև ընտանիքի ինստիտուտի ստեղծումը և վերականգնումը հայկական այն սովորույթների, որոնք բարենպաստ են եղել։ Այ սա է խնդիրը։ Եվ չմոռանանք, որ միանգամից չի լինում ամեն ինչ, բայց պետք է մի բանից սկսել, որպեսզի կարողանար հարցունքի հասնել։ Շատ լավ, ծրագիրը տևելու է 1 տարի եւ այդ 1 տարվա ընթացքում կազմակերպեն հանդիպումներ, կլոր սեղաններ, քննարկումներ, նաեւ համերգային ծրագրեր, կլինի ռոպագանդա, հեռուստատեսային ռադիոռոպագանդա։ Ես կցանկանայի մի փոքր խոսենք այ վերջերս 3 կայացած քննարկման մասին, մենք ունենք նաեւ կադրեր, այնուամենայնիվ որոշակի տեղաշարժ արդյունքներ կարող են գրանցել, թե դեռ վաղ է։ Գիտեք, ես ներկա էի հաղորդմանը այդ հանդիպմանը եւ ասեմ ձեզ, որ լրագրողների հարցադրումները ցույց են տալիս, որ դա իրոք պրոբլեմ է եւ այդ պրոբլեմը հասունացել է։ Այ լրագրողների հարցերից էր լավ երևում դա։ Իսկ դա ցույց է տալիս, որ կա պրոբլեմ, որը լուծում է պահանջում։ Այ լուծման հիմնական ուղղությունը դա կապված էր, որ պետք է հնարավորինս չափ ապահովել երեխան ընտանիքում նրա զարգացումը ապահովելը։ Այս սա է խնդիրը։ Ինչ ուժեր են ներգրաված ծրագրում եւ արդյոք այդ ուժերը, մասնագետները, նրանց փորձը բավարար կլինի, որպեսզի այս 1 տարվա ընթացքում ԶԼՄ-ների օգնությամբ հասնենք որևէ արդյունքի։ Ինձ թվում է, որ ԶԼՄ-ների խնդիրը այս նաե որ հասցնել այդ ամենը պետական լսողությանը։ Որովհետեւ գիտեք, պետությունը մեր բավականին ծանրաբեռնված է շատ ռոբլեմներով, խնդիրներով, մենք բոլորս գիտենք, թե ինչ վիճակում է Հայաստանը փաստորեն։ Ծանր է բավականին Հայաստանի կյանքը, եւ տնտեսական, եւ սոցիալական, եւ այդ առումով անպայման միշտ չի, որ այն մարդիկ, որոնք որոշում են ընդունում, տեղակ են ամեն մի հարցերի։ Այստեղ այս ԶԼՄ-ների խնդիրը ես տեսնում եմ դրանում։ Եվ այդ ակցիան հիմնականում
պետք է ուղղված լինի, որ ընդունվեն որոշումներ, որ այն մարդիկ, որոնք պարտավոր են կատարելու իրենց խնդիրները, կատարեն այդ խնդիրները, ոչ թե ֆորմալ մոտենան, այլ կատարեն, որտեղ շատ հաճախ գիտեք, այսպես ասած, քինովնիկական մագարտակի վրա տեղի ունենում Problema problemei hamar. Voște problema martu hamar. Voște problema lucelu hamar. Ai problema problemei hamar. Ai tapet care verați. E formal motetul meu pet care verați. Ierehan, cineri formal motetul meu. Ierehan ne cadmă. Ierehan am mai mult. Bata să barc bata să ni dea. Vor avea orice dracan popo cuțan caile. Aio. Aio. Ակն կանում են, որ կատարվեն նաև օրենսդրական փոփոխումներ եւ երեք դրա մասին խոսք եղա, որ պատրաստում են եւ ՀԿ-ների միջոցով եւ պետական այրերի միջոցով պատրաստում են։ Այս սկիզբն է, որբիսի այդ խնդրը բարձրացնել, որովհետեւ գիտեք, սա այսօրվա խնդրեմ չի, սա մեր ապագայի խնդրեմն է։ Իհարկե, ընտանիքի առաջնությունը։ Դրա համար հիմա այն երեխաները, որ հիմա երեխա են դեռ, մի քանի ժամանակ հետո եւ շատ կարճ ժամանակ, որովհետեւ կյանքը շատ արագ է տևում։ Մի քանի ժամանակ հետո լինելու են մեր հասարակության լիարժեք անդամ ղեկավարներ եւ եթե նրանք չունենան համապատասխան մտածելաձև ընտանիքի երեխայի պատասխանատվության վերաբերյալ խնդրը չի լինի։ Ինձ նաեւ հետաքրքրում է որ մոդելն է կիրառվելու այստեղ, այ եվրոպական, ամերիկյան մոդելը։ Եվ ներկուցեմ խնդրում մեկ օրինակը, եթե ամերիկայի մեծ լանդերում երեխան կարող է դատական գործ արուցել իր ծնողի դեմ, դա մեզ համար այդքան էլ ընդունելի չէ կարծում։ Անշուշտ չի կարելի վերցնել եւ կուրորեն ընդօրինակել տարբեր տիպի մոդելներ, որոնք աշխատում են տարբեր երկրներում, չէ։ Բայց վերցնել այն օրինակները, որոնք կան եւ նրանք համապատասխան նրանց օգտագործումը կատարել հայկական իրականության հաշվի առնելով անշուշտ կարելի է։ Օրինակ մի հարց, որը կապված է պատրոնաժ, այսպես ասած, ընտանիքի խնդիրին։ Այո, շատ դերական է։ Եվ գիտեք, մի հետաքրքիր հարց երեք հանդիպման ժամանակ քննարկվեց։ Պարզվում է, որ կամի տարիք ընտանեկան, երբ երեխաները, սեփական երեխաները մեծացած են լինում եւ հեռացած են լինում, բայց ծնողները դեռ լիարժեք ծնող կարող են լինել, եւ նրանք պատրաստ են երեխաներ վերցնելու։ Ուղղակի շատ հաճախ, գիտեք, նրանք չգիտեն ոնց անեն։ Չկա օրենց դաշտ, որբիսի կարողանան դա իրականացնել։ Ում դիմեն դրա համար։ Դիմելուց էլ քաշքշուկն է մեծ։ Այսինքն, այստեղ նորից ուզում եմ ասել, ֆորմալ մոտեցումը ոչ մի արդյունք չի տա, հակառակը կանի, հակասություն կառաջացնի հասարակության մեջ։ Որովհետև գիտեք, երեխայի դասիրակության ու զարգացման մեջ գիտեք որն է ամենակարևոր գործոնը։ Երեխայի նկատմամբ սերը։ Սա է։ Եթե դու երեխային սիրում ես, դու նույնիսկ ոչ դիտակցաբար անում ես երեխայի համար այն, ինչ որ բարենպաստ է երեխային։ Եթե նույնիսկ ես դիտելիքներ ու հմտություններ, ասեն, սիրտը համապատասխան կարող է թելադրել, ինչպես անել, որ երեխային վնասվի։ Այո, այստեղ ոչ մի գումարներով չես կարող շահել երեխայի սիրտը եւ իմիջիալոց մի բան եմ ասեմ, որ շատ հաճախ մենք խոսում ենք գումարների մասին։ Հայկական ընտանիքներում, որտեղ միշտ երեխաների քանակը շատ է եղել, իսկ հայկական ընտանիքները լավ չեն ապրել։ Հայ ժողովուրդը միշտ վատ է ապրել, ծանր է ապրել, շատ դարեր առաջ, եւ երեխաները շատ են եղել, շատ մտերիմ են եղել, հոգի հարազատ են եղել իրար հետ։ Գումարը չի պատճառը, պատճառը մտածելաձևն է, սոցիալական մենտալիտետը կարևոր չէ, նա նշանակություն ունի, բայց առաջնային չի։ Հենց որ առաջնային դեր է սկսում կատարել գումարը, մարդիկ սկսում են օգտագործել այդ գումարը ստանալ, ինչպես հիմա կա, մարդիկ վերցնում են, պետությունը գումար է տալիս այդ երեխայի համար, նրանք երեխային ոչ մի բանի տեղ չեն դնում եւ այդ գումարը օգտագործում են, այսինքն երեխան դառնում է գործիք գումար ստանալու։ Ահուզումցյան, վիճակագրությունը, փորձը ինչ է ցույց տալիս, այն երեխաները, որոնք մեծացել են ընտանիքից դուրս, մանկատներում, հետագայում, ինչպես է դասավորվել նրանց կյանքը, կարողացել են նրանք իրենց լիարժեքորեն դրսևորել հասարակության մեջ եւ որպես արդեն ընտանիք կազմող անձեր, որքանով են նրանք կարևորել հենց ընտանիքի հանգամանքը, ինչպիսի ընտանիքներ են նրանք հետագայում ձևավորել։ Գիտեք, ասեմ, այստեղ պետք չի այդքան մեծ տարբերություն դնել այն մարդկանց երեխաների եւ որոնք մանկատներում են եղել եւ որոնք ոչ մանկատներում են մեծացել, դա ավելի շատ լայն սոցիալական հարց է, խնդիր է։ Եվ նրանց մեջ կան մարդիկ, որոնք ընտանիքն են առաջնային դարձնում, նրանց եւ նրանց մեջ կան մարդիկ, որոնք բանի տեղ չեն դնում ընտանիքին։
Այստեղ մի ուրիշ հարց կա, որ բարդությունները, որոնք առաջ են գալիս ապագայում, այն երեխաների մոտ, որոնք արդեն հասունանում են, նրանց մոտ ավելի շատ է լինում. Եթե ծնողները այսպես թե այնպես ինչ-որ հոգսեր են տանում երեխայի համար, այս պարագայում, երբ երեխան դառնում է, օրինակ, մանկատան երեխան 18 է դառնում, նա վաստորեն մանկատանից պետք է գնա։ Եվ նա կարող է մնալ, այսպես ասած, չինովնիկական մի շրջանակի մեջ, որտեղ նրա մասին սկսում են մտածել ոչ թե շատ հաճախ ղեկավարում են միայն օրենքներով, ֆորմալ է մոտեցումը լինում։ Այս օրենքը թույլ է տալիս, այն օրենքը թույլ չի տալիս, իսկ մենք գիտենք, որ օրենքները բոլորը կրում են ընդհանուր բնույթ և չեն կարող վերաբերվել ամեն մեկի համար։ Դրա համար ինձ թվում է այստեղ շատ կարևոր է, որպեսզի համապատասխան լուրջ մոտեցում ցուցաբերվի այն մարդկանց նկատմամբ, որոնք այդ ոլորտի աշխատող են։ Չի կարելի յուրաքանչյուրին դնել, որպեսզի նրանք աշխատեն այդ կոնտինգենտի հետ։ Այստեղ հատուկ բան է պետք ունենալ։ Այնպես ինչպես ըստ ինձ պետք է շատ ավելի լուրջ մտածել, թե արդյոք ծնողները, որ ապագա պետք է լինեն, իրավունք ունեն ծնող լինելու, թե ոչ։ Չէ, որ ծնող լինելու համար դա ֆիզիոլոգիական պրոբլեմ չի, ես ինձ նկատում եմ նորմալ առողջական վիճակում, բայց ծնող լինելը դա շատ ավելի լուրջ խնդիր է։ Եվ այստեղ ես տեսնում եմ դրա լուծման ուղղությունը նաև այն հարցում, որ պատրաստել ծնողներ դպրոցում, բուհերում, սովորեցնել ծնող լինել, որովհետև ոչ մեկը չի սովորեցնում ծնող լինելը։ Երեխան ինքը մեծանում է ինչ-որ ընտանիքում և իրեն ընտանիքի մոդելը ընդօրինակում է, բայց միշտ չի, որ դա ճիշտ է լինում, միշտ չի, որ այդ իրեն ընտանիքը բարենպաստ է լինում, չմոռանանք դրա մասին։ Թվում է, թե մեզ մոտ նման խնդիր չպետք է ծագեր, ինչու, որովհետև մենք հայ ծնողներս տարբերվում ենք աշխարհի ծնողներից, չգիտեմ, այդպեսն է կարծիք, ինչու, որովհետև հայ ծնողի համար է, որ որ տարիքում է լինի զավակը, միայն երեխա է շարունակում մնալ, և հայ ծնողը մշտապես զավակի կողքին է անկախ տարիքից, եթե այլ երկրները միջև չափած տարիքը հասնելը, միջև 16-ն են, հա, ծնողները իրենց պարտականությունները կատարում, այնուհետև բախտիկը մաճուկին, մեզ մոտ այդ խնդիրը կարծես գոյություն չունի, և նման հոգեբանական խնդիրներ չպետք է, որ ծակեին հայ ընտանիքներում, բայց արի ուտես, որ կան լուրջ մտահոգվելու առիթներ, խնդիրներ, և սա դեր ծրագրի սկիզբն է, որը մեկնարկել է, և հուսանք, որ այնուամենայնիվ կգրանցվեն հաջողություններ և կտա իր ցանկալի արդյունքը։ Ես մի փաստել ասեմ, որտեղից նաև սկսվեց այդ ծրագրի մտքերը։ Բանն այն է, որ հայկական իրականության մեջ բավականին քանակով երեխաներ գտնվեցին մանկատներում կամ հատուկ հիմնարկներում, որոնք ունեն ծնողներ։ Ծնողներ ունեն, բայց երեխան մանկատներում է, այս սա իհարկե սարսափելի փաստ է։ Այո, միանշանակ։ Այս սա է խնդիրը, այսինքն իրոք հայկական ընտանիքի գաղափարը իրիցան փոխվել է։ Եվ սա գիտեք ինչ է, սա համաշխարհային երևի շարժում է, և իհարկե այդ ամուսնալուծությունները, բարդությունները, մտածելաձևի փոփոխումը այստեղ արդյունքը տալիս է։ Շատ լավ, եկեք այստեղ բազմակետ դնենք, ինչու, որովհետև մեկ հարցազրույցով թեման չեն կարող սպարել, ես կարծում եմ, որ մենք դեռ առիթներ կունենանք տաղավարում հանդիպելու, քննարկելու, արդյունքների մասին խոսելու, դրական տեղաշարժերի մասին։ Հիշեցնեմ, այսօր մենք զրուցում էինք Հայաստանի հոգեբանների ասոցիացիայի նախագահ Ռուբեն Աղոզունցյանի հետ, ուզում ենք շնորհակալություն հայտնել ձեզ և հաջողություններ մաղթել այն խմբին, որ պետք է իրականացնի այս հսկայածավալ արշավը։ Շնորհակալ եմ։ Դե իսկ մենք ազդարարենք այս պայմանի միջում լրատվության ժամը Օպեներանց երկրի եթերում, որից հետո բարև երկիրը կշարունակի իր ընթացքը։